Իրադարձային օրն ամփոփել է մոլորակ լրատվականը, ֆորտունայում լրատվության ժամը, ես Անետ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Եվ այսպես լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը խորհրդակցություններ է անցկացրել կրթության և առողջապահության ոլորտների ներկայացուցիչների մասնակցությամբ, տվել մի շարք հանձնարարականներ, հատկապես ինչ հարցերի է անդրադարձել մարզպետը և ինչում ներկայացված է տեսանյութում։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը խորհրդակցություն անցկացրեց Վանաձորի և Կուկարքի տարածաշրջանի հանրակրթական դպրոցների տնօրենների մասնակցությամբ։ Խորհրդակցության օրակարգային առաջին հարցը վերաբերում էր սեպտեմբերի 1-ից համընդհանուր ներառական կրթությանն անցնելու կապակցությամբ դպրոցներում առաջացած այնպիսի խնդիրներին, ինչպիսիք օրինակ առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների համար համապատասխան պայմանների ստեղծումն է և այլն։ Խորհրդակցությանը եղավ անդրադարձ կրճատված հաստիքների կրճատման խնդրին։ Մարզպետը հանձնարարեց ֆինանսական միջոցների տնտեսման նպատակով կրճատ ավելորդ հաստիքները, ոչ իհաշիվ ուսումնադասիրակչական գործընթացի պատշաճ կազմակերպման։ Անդրադառնալով դպրոցներում սմարտ դասասենյակների ստեղծման կարևորությանը, մարզի ղեկավարը նշեց, որ մարզում նրանց թիվը արդեն հասել է 20-ի։ Վերջինները սերտորեն համագործակցում են Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի հետ։ Այդ դասարանների, արդեն իսկ ստեղծված դասարանների գործունեությունը հիմք է տալիս մտածելու, որ մենք ճիշտ ուղու վրա ենք և սմարտ դասարանների ստեղծումը մյուս հանրակրթական դպրոցներում շարունակական է լինելու։ Ռազմահայրենասիրական դասիրակության մասին երբ խոսվեց, մեկ անգամ ևս ուշադրության տակ առնվեց նաև մեր դպրոցների շրջանավարտները, ռազմական ուսումնարաններ, բարձրագույն ուսումնական հաստատություններ ընդունվելու խնդրին։ Կարծես թե մեր մարզում առաջընթաց կա, նախորդ տարվա համեմատ ավելի շատ շրջանավարտներ են հանրակրթական դպրոցներից ռազմական ուսումնական հաստատություններ ընդունվել այս տարի։ Մենք մտածում ենք, որ շարունակական հետևողական աշխատանքի շնորհիվ մենք կարողանալու ենք այդ թիվը, եթե ոչ կրկնապատկել, գոնե շոշափելի ավելացնել։ Առողջապահական մի շարք խնդիրների քննարկման նպատակով էլ մարզպետը հրավիրել էր առողջապահության ոլորտի ներկայացուցիչներին։ Խորհրդակցության օրակարգային առաջին հարցը վերաբերում էր մարզի առողջապահական ընկերությունների ֆինանսատնտեսական գործունեության վերլուծությանը։ Այս առումով բաց թողումներ ունեցող բժշկական հաստատություններին հանձնարարվեց կարճամկետում վերացնել առկաթերությունները, ուշադրություն դարձնելով պետության կողմից տրվող շահութաբաժնին։ Առողջապահական ընկերությունների ղեկավարներին էլ հանձնարարվեց իրականացնել ֆինանսական գործունեության ցուցանիշների վերլուծություն կոնկրետ առաջարկներով, ոչ միայն ֆինանսական ցուցանիշների, նաև հիմնական կատարողական արդյունքների տեսանկյունից։ Հանձնարարականները, որպիսի վճարովի ծառայությունների հետ կապված համատականը տարվա վերջում մենք կարողանանք ապահովենք կառավարության կողմից ներկայացված աճի տեմպը, սկրինինգային ծրագրերի հետ կապված, քանի որ տարին այս տարվա վերջում ավարտվում է 3 տարվա սկրինինգային ծրագրերը, այսինքն ավարտվում է ընդհանրապես ծրագրերը, որպիսի ցուցանիշները ավելի բարելավեն և մինիմում է 90% կատարողական մենք ունենանք, և երրորդը դա ընդհանուր առմամբ պատվաստումների հետ էր կապված, ինչպես զորակոչի հետ կապված պատվաստումն է, այնպես է երեխաների պատվաստումների հետ կապված ընդհանուր քննարկվող ցուցանիշներ ու խնդիրներ էին։ Քննարկվեցին նաև առողջապահական ընկերությունների աշխատակիցների աշխատանքային կարգապահության, ինչպես նաև շենքերի սանիտարահիգենիկ վիճակին առնչվող մի շարք այլ հարցեր։ Մարզի ղեկավարը հանձնարարեց կարգապահությունը և սանիտարական վիճակը բերել բավարար մակարդակի։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում տեսանյութ Նորմետ բժշկական կենտրոնի հերթական գրավիչ առաջարկի մասին ներկայացնում է Սարգիս Գոքորյանը։ Հաշվի առնելով հասարակության առջև պատասխանատվությունը, մշտապես նոր սարքավորումներով և բարձր որակավորում ունեցող անձնակազմով համալրվելու առաքելությունը, Նորմետ բժշկական կենտրոնը իր այցելուներին մատուցում է հերթական անակնկալը։ Իթևս այլ ծառայությունների այստեղ կատարվում է նաև ծայրամասային և կենտրոնական վեստիբուլյար ախտահարումների ախտորոշում։ Այժմ հիշյալ ախտահարումներն առավել հեշտ են ախտորոշվում, շնորհիվ Նորմետ բժշկական կենտրոնում առկա գերժամանակակից սարքավորումների։ Կենտրոնի ականջանի արդյունքում բանության կաբինետը համալրվել է նոր և ժամանակակից ստանդարտներին համապատասխան սարքավորումներով։ Ականջանի արթաբանությունը ուսումնասիրում է մարդու լսողական և հավասարակշռական ֆունկցիայի խանգարման պատճառները։ Հետազոտությունն իրականացվում է գործիքային հետազոտությունների միջոցով, իսկ հավասարակշռության ֆունկցիայի գործիքային հետազոտությունը հնարավոր է իրականացնել միայն Նորմետ բժշկական կենտրոնում, որը միակն է ամբողջ Հայաստանում հագեցած համապատասխան ժամանակակից սարքավորումներով։
Хоска вестибуляр, а вестибулом митрия и майсина, и синкан, ориш норив ираканцу мечеш грит ахторошум, норагуин саркаворман миджоцов, да ираканцу мемьяйн нормет башкакан кентронум, урмиакне амбовч айт саркаворм амбовч хаястанум. Հանրապետությունում եզակի այս ծառայությունը վիդեոկոլոգրաֆիան ցավոտ պրոցեդուրա չէ և կատարվում է սկսած 12 տարեկանից։ Այն իր մեջ ներառում է հետևյալ տեստերը. Հայացքով սահուն հետևելու, հայացքի ֆիքսման տեստ, սակադային և օպտոկինետիկ տեստեր։ Այս տեստերի օգնությամբ կարելի է բացահայտել կամ բացառել կենտրոնական նյարդային համակարգի պաթոլոգիայի պատճառով առաջացող խանգարումները, որոնց դեպքում առավել տարածված գանգատներն են գլխապտույտը, հավասարակշռության և կոորդինացիայի խանգարումները, լսողության անկումը, սրտխառնոցը, փսխումը և այլն։ Դա կոմպյուտերային է և օբյեկտիվ է, այսինքն այստեղ մարդու գործոնը բացակայում է։ Առաջինը, երկրորդը նա հեշտացնում է հետազոտությունը և տալիս է լիարժեք ինֆորմացիա վեստիբուլյար ապարատի ֆունկցիայի խանգարման մասին և բացի դրանից նա ժամանակի մեջ ավելի կարճ է տևում, քան հնագույն մեթոդներով իրականացվող հավասարակշռական ֆունկցիայի հետազոտությունը։ Հիմնվելով հետազոտության տվյալների և ախտորոշման հիման վրա, լսողական ֆունկցիայի խանգարման բուժումը կարող է իրականացվել կամ դեղորայքային կամ վիրահատական ճանապարով, կախված հավասարակշռության ֆունկցիայի խանգարման տեսակից և ախտորոշումից։ Բուժումը կարող է իրականացվել նաև վերականգնողական հատուկ վարժությունների միջոցով, ինչը ևս կարելի է կատարել տեղում նորմետ բժշկական կենտրոնի ականջանյարդաբանության նորագույն սարքավորումներով համալրված կաբինետում։ Իմանալով արդեն պատճառը, տևողությունները բուժման տարբեր են։ Դա կարող է լինել երկարատև և կրկնվել տարի 2 անգամ կուրսը բուժման, դա կարող է լինել կարճատև բուժման կոնսերվատիվ դեղորայքային նկատի ունեմ և կարող է լինել զուտ մի քանի ժամվա վարժությունների շնորհիվ։ Նորմետ բժշկական կենտրոնը հավատարիմ իր որդեգրած սկզբունքներին մշտապես հոգում է նաև մարզաբնակ քաղաքացիների մասին։ Վերոնշյալ գանգատների դեպքում քաղաքացիները նախ կարող են դիմել Վանաձորում գործող նորմետ բժշկական կենտրոնի մասնաճյուղ, որտեղ ըստ անհրաժեշտության տեղի մասնագետները տեսակապի միջոցով կապ կհաստատեն մայրաքաղաքի իրենց գործընկերների հետ, որից հետո միայն հարկ եղած դեպքում այցելուները կուղեգրվեն նորմետի երևանյան մասնաճյուղ։ Այս կերպ նորմետ բժշկական կենտրոն բուժանձնակազմը բացառում է այցելուների անհարկի տեղափոխությունը մայրաքաղաք, խնայելով այցելուների թե ժամանակը և թե ֆինանսական միջոցները։ Սարգիս Գոքորյան, Գոարմ Օվսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Երևան։ Հերթական ակցիան Նորմետ բժշկական կենտրոնում, դենսիտոմետրիա 50% զղջով, ընդամենը 6000 դրամով։ Հետազոտությունն իրականացնող բացառիկ սարքավորման միջոցով հնարավոր է ախտորոշել և կանխարգելել օստեոպորոզ հիվանդությունը։ Հերթագրվելու համար անհրաժեշտ է այցելել Վանաձորում գործող Նորմետ կամ զանգահարել 0322 24090։ Բացառիկ ակցիա Նորմետ բժշկական կենտրոնի կողմից, վահանաձև գեղձի հետազոտությունը ընդամենը 1500 դրամով։ Տեղեկությունների և հերթագրվելու համար զանգահարել 0322 411 64 և 055 42 22 01 հեռախոսահամարներով։ Նորմետ բժշկական կենտրոն, մեկ քայլ առաջ Հայաստանի առողջապահական համակարգում։ Տեղափոխվենք Սիլվա Կապուտիկյանի տուն-թանգարան, որտեղ հետաքրքիր հանդիպումներ են տեղի ունեցել, մասնակցությամբ նաև լոռու արվեստագետներ ֆիլմաշարի ներկայացուցիչների, մանրամասները տեսանյութում։ Սիլվա Կապուտիկյանի հարկը ժամանակին վերնատուն էր հիշեցնում բանաստեղծուհու տուն-թանգարանն, այսօր էլ գործունեությունը շարունակում են նույն տրամաբանությամբ։ Վերջերս թանգարանի հյուրերը Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստներ Սասուն Պասկևիչյանն ու Ռուբեն Մաթևոսյանն էին, ովքեր չափազանց շատ բան ունեին պատմելու բանաստեղծուհու և նրա գործերի մասին, որոնցից ժամանակին խոր ազդեցություն էին կրել։ Արտիստներին լսելու էին եկել հայաստանյան և Սփյուռքի մտավորականներ, ուսուցիչներ ու լրագրողներ, ովքեր նույնպես լեցուն էին հիշողություններով։ Հյուրերի թվում էին նաև Ֆորտունա լոռու մարզային հեռուստաընկերությամբ հեռարձակվող լոռու արվեստագետներ ֆիլմաշարի ստեղծագործական խմբի անդամները։ Սիլվա Կապուտիկյանի տուն-թանգարանը
ստացում է մի հետաքրքիր հանդիպումների շարք բոլոր այն անվանի մարդկանց հետ, ովքեր պատիվ են ունեցել լինելու այս հարկի տակ, Սիլվա Կապուտիկյանի հետ ստեղծագործելու և ժամանակ անցկացնելու նրա բարձր գաղափարների շուրջ։ Հյուրերը կիսվեցին Սիլվա Կապուտիկյանի հետ ապրած օրերի հիշողություններով, հնչեցրին նաև բանաստեղծուհու անմահ ստեղծագործություններից։ Հին ու նոր դեպքերը միմյանց միացնելով Ռուբեն Մաթևոսյանը հիշեց, թե որքան խոր է եղել իր հուզմունքը, երբ Սփյուռքի դպրոցներ այցելելիս տեսել է, թե տողանի կանգնած աշակերտությունը ինչպիսի ոգևորությամբ է արտասանում Կապուտիկյանի խոսքին որդուն բանաստեղծությունը և ինչ հպարտությամբ է մտնում դպրոց։ Նա հիշեց նաև, թե բանաստեղծուհին որքան նախանձախնդիր էր հայ արվեստը տարածելու գործում։ Յուրաքանչյուր անգամ, երբ առիթ է լինում հանդիպելու պոեզիայի հանճարեղ վարպետին, այսինքն մեր օրերի խոսքի վարպետին Սիլվա Կապուտիկյանին, հոգիդ պարուրվում է երջանկությամբ, որովհետև ոչ թե հիշում, այլ գերագնահատում ես մի անուն, մի ստեղծագործող, ով ազգային արժեք և ազգային հպարտություն է ներշնչում բոլորիս։ Հանդիպման գլխավոր հյուրերը պատահական չէին ընտրվել, թե Սասուն Պասկևիչյանը և թե Ռուբեն Մաթևոսյանը երգեր են ստեղծել Սիլվա Կապուտիկյանի բանաստեղծությունների մոտիվներով։ Գոհար Մովսիսյան, Ժորավ Արթանյան, Մոլորակ, Երևան։ Թողարկման այս հատվածում Blitz News Մոլորակի լրագրողական թիմից։ Սահմանապահները ձերբակալել են Արագ զգետում անօրինական ձկնորսության ֆորս արած երկու անձի, ովքեր փորելով ազդանշանային համակարգի տակ և հաղթահարելով ինժեներատեխնիկական շինությունները շարժվել են Արագ զգետի կողմը։ ԱՄՆ-նախագահ Դոնալդ Թրամփը պահանջում է, որ երկրի դիվանագիտական անձնակազմի 2/3-ը լքի երկիրը, նման կտրուկ որոշման պատճառ են դարձել խորհրդավոր հարձակումները։ Եվրոպական հանձնաժողովի հանձնակատար Յոհանես Հանը նշել է, որ նոր համաձայնագիրը կօգնի ամուր կապերով վերահաստատել Հայաստան-Եվրամիություն հարաբերությունները։ Այժմյան Թուրքիայի տարածքում գտնվող Ուրֆանահանգում հնագետները հայտնաբերել են թրծակավից պատրաստված փոքրիկ կար, ըստ գիտնականների խաղալիքն ավելի քան 5000 տարվա պատմություն ունի։ Վերին և ստորին վերջույթներից զուրկ լինելը չի խանգարում 24-ամյա երիտասարդ Աշմատ Զուլկարնային պրոֆեսիոնալ լուսանկարներ անելու հարցում։ Չեմ ցանկանում, որ մարդիկ նայեն նկարներիս ու մտածեն իմ մասին փոխարեն, ուզում եմ, որ նրանք տեսնեն իմ ստեղծարարությունը, նշել է լուսանկարիչը, որն իր օրինակով ապացուցում է, որ հաստատակամության դեպքում ցանկացած պայքար կարող է հաջողությամբ փսակվել։ 66 տարեկանում մահացել է ամերիկյան ռոք խմբի առաջատար Թոմ Փեթին։ Ամերիկացի ռոք երաժիշտ, գիտարահար և կոմպոզիտոր Թոմ Փեթին և նրա խումբը հայտնի են դարձել ԱՄՆ-ում 1970-ական թվականներին։ Աստղային պատերազմներ ֆիլմի ստեղծողներին չի հաջողվել բրիտանական թագավորական ընտանիքին պատկանող տարածքում նկարանումներ իրականացնել։ Մեր խնդիրն է պաշտպանել Վինձորյան մեծագին, և մենք նկարանող խմբերի առաջարկներն ընդունում ենք միայն այն ժամանակ, երբ այգու համար վտանգները նվազագույն են, վստահեցրել են այգու վարչակազմից։ Հրապարակվել են ածելու սայրի վրայով վազողը 2049-ը ֆիլմի նկարահանումներից կադր, որում դերասան Հարիսոն Ֆորդը կռվի դրվագում չնմբատակը դրված հարվածում է Ռայան Գոսլինգի դեմքին։ Նկարահանման հրապարակից կադրն առաջին անգամ ցուցադրվել է Գրեմ Նորթոնի շոուի ժամանակ։ Ամերիկացի ռոք կատարող Մերլին Մենսոնը չեղյալ է հայտարարել հոկտեմբերի 2-ից 14-ը նախատեսված 9 համերգ նյույորքյան համերգի ժամանակ ստացված վնասվածքի պատճառով։ Ելույթի ամենաթեժ պահին դեկորացիաների մի մասը փլվել է երգչի վրա։ Ռեժիսոր Ջո Բերլինգերը հայոց ցեղասպանության մասին նոր ֆիլմ է նկարահանել։ Սերժ Թյանկյանն իր Instagram-ում հրապարակել է ֆիլմի թրեյլերը։ Ինձ պատիվ է տրվել գրել այդ ֆիլմի երաժշտությունը։ Ֆիլմը նոյեմբերին կհայտնվի կինոթատրոններում, մինչ այդ մենք կթողարկենք ժապավենի լիակատար սաունդթրեքը, գրել է Թյանկյանը։ Իրանի ու Իրաքի զինված ուժերը համատեղ զորավարժություն են անցկացրել Իրաքյան Քուրդիստանի սահմանակից տարածքում։ Զորավարժություններին երկու կողմից մասնակցել են հրետանային և ավիացիոն ստորաբաժանումները, կիրառվել է զրահապատ տեխնիկա։ Կատալոնիայի անկախացման շուրջ հանրաքվեի ժամանակ իսպանական ոստիկանության հետ բախումների հետևանքով տուժել են հարյուրավոր մարդիկ։ Իսլամական պետության նավթային եկամուտները 2 տարվա ընթացքում 50 միլիոն դոլարից նվազել են մինչև 4 միլիոնը։ Ահաբեկիչները նավթը վերավաճառում են Սիրիայի ներքին շուկաներում, արտահանում են նաև այլ երկրներ։
Իրանը Թուրքիայի հետ հարաբերություններն ամրապնդում է համարելով այն տարածաշրջանի կայունության միակ երաշխիքը։ Այս մասին խոսել է Իրանի նախագահ Հասան Ռոհանին։ Ինչ եղանակ սպասել բոլոր մանրամասներին մասին տեղյակ է Անի Անդրասյանը, նա պատրաստ է խոսել այդ մասին, իսկ Մել Ազամբյուղն այսքանով սպառված է։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։ Եղանակի տեսության աջակիցներն են Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Բարև ձեզ։ Հոկտեմբերի 4-ին ժամանակ շրջանների զգալի մասում սպասվում է անձրև, 5-ից 8-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, Քամին հարավարևմտյան մինչև 8 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 4-ին և 5-ի գիշերը կնվազի 3-ից 4 աստիճանով, 6-ից 8-ը կբարձրանա 5-ից 7, իսկ ահա Լոռիում, Տավուշում, Սյունիքում և Արցախում 8-ից 10 աստիճանով։ Այժմ դիտարկենք եղանակը Լոռու մարզում ըստ քաղաքների։ Տաշիրում կդիտվի 3-ից մինչև 7 աստիճան տաքություն։ Ամբողջ օրվա ընթացքում սպասվում են տեղումներ, արավոտյան և երեկոյան ավելի հորդարատ։ Ալավերդիում կգրանցվի գիշերը 7, ցերեկը 10 աստիճան տաքություն։ Կեսօրին կլինեն տեղումներ, իսկ երեկոն կանցնի առանց տեղումների, սակայն անպամած։ Սպիտակում կանխատեսվում է 5-ից մինչև 9 աստիճան տաքություն։ Անպամած եղանակը կպահպանվի մինչև երեկո։ Ամբողջ օրը կտեղա թեթև անձրև, որը կեսօրից հետո կուժեղանա։ Ստեփանավանում ջերմաստիճանը կլինի գիշերը 4, ցերեկը 8 աստիճան։ Այստեղ նույնպես ամբողջ օրվա ընթացքում սպասվում են հորդարատ տեղումներ, որոնք փոքրինչ կթուլանան երեկոյան։ Վանաձորում կգրանցվի 7-ից մինչև 11 աստիճան տաքություն։ Արևն ամբողջ օրվա ընթացքում ոչ մի հնարավորություն չի ունենա երևալու ամպերի հետևից։ Անպամատության հետ մեկտեղ կշարունակեն տեղումները։ Մայրաքաղաքում կանխատեսվում է գիշերը 10, ցերեկը 14 աստիճան տաքություն։ Սկսած առավոտից մինչև երեկո կդիտվի անպամատություն, իսկ անձրևը կդադարի միայն երեկոյան։ Արևադարձային անտառները սկսել են տրամադրել ավելի շատ ածխաթթու գազ, քան թթվածին։ Այս հարցի շուրջ անհանգստացած են ամերիկյան հետազոտողները։ Երկար ժամանակ անտառները հանդիսանում էին ածխաթթու գազի կենսական կարևոր նշանակություն ունեցող կուտակիչ, այն վերածելով թթվածնի։ Սակայն այժմ արևադարձային անտառների մասսայական ոչնչացման հետևանքով վերջիններս սկսել են ավելի շատ արտադրել, քան կլանել ածխաթթու գազ։ Արտանետումների գրեթե 60%-ը գալիս է Լատինական Ամերիկայից, որտեղ վերջին տարիներին մեծ վնաս է հասցվել Ամազոնի անտառներին, 24%-ը Աֆրիկայից և 16%-ը Ասիայից։ Սա իհարկե բավականին լուրջ խնդիր է, ինչը հնարավոր է վերացնել վերականգնելով բնության կանաչ տարածքները կամ գոնե էլ ավելի չքչացնելով այն։ Ցտեսություն։